Սուրբ Գրիգոր Տաթևացի, քարոզ նախանձի մասին՝ մի նախանձիր ճարամիտներին եւ ոչել նրանց, ովքեր անորենություն են գործում։ Ինչպես դայակ, որ կրթում ու խրատում է նորացին մանկանով սանել բարին եւ հերանալ ճարից, նույնպես շնորներով Աստված հայրն է մեզ, որ վերestին մեզ ծնեց կենթանի հույսի համար։ Եվ Սուրբ Եկեղեցին մեր հոգևոր մայրն է, որ մեզ ծնեց Սուրբ Հոգու ավազանից։ Իսկ մեր դասիրակներն ու դայակները, արաքյալները եւ մարգարեներն են, որ խրատում եւ ուսուցանում են մեզ Հերանալ Չարից եւ գործել բարին եւ այդ պիսով ճարանգ եւ ճարանգակից է լինել Քրիստոսի երկնային արքայության։ Ես պատճառովե աստվածահայր Դավիթ Մարկարեն քաղցրությամբ խրատուն եւ ուսուցանում եմ մի նախանձիր ճարամիտներին եւ ոչն դրանց ովքեր անորենություն են գործում ես ինքն ով իմ սիրելի ворթիակ որ լսում ես իմ խոսքերը ամբողջ աշխարհը ճարի մեջ է եւ աշխարհասերները սիրում են ճարը Օչարիկ գործելիս են ճարերը անմիջապես ոչնչանում ինչպես խոթ մեդալարում եւ շուտով չորանում եւ ոչնչանում նույնպես են եւ նրանք այս պատճառով եմ քեզ պատվիրում որ բարու մասին եւ բաժնին վիճակվեցիր դոմինա խանձիր ճարամիտներին եւ անորինություն գործողներին որเปզի նրանց այդ անմիջապես չկորչես Եվ հավիտենական գեհենի լույսքի չդառնաս։ Բազում այլ գործեր են գործում չարամիտները, որ ատելի է բարեմիտների եւ հավատացյալների համար, այսինքն շնությունը, پورնոգությունը, ագաղությոնը, գողությունը, ստախոսությունը, ծոլուցյոնը, հբարտությունը եւ այլն, որոնցից պետք է փախչեն բոլոր քրիստոնյաները։ Նաև գլխավոր եւ մեծամեծ մեղքերից մեկն է նախանձը, որովհետեւ, այսպես են ասում վարդապետները, թե 7-նն մահացու մեղքերը. հպարտությունը, նախանձը, ծուլությունը, ագահությունը, որ կրամողությունը եւ բղջախոհությունը։ Եվ այս 7-ը մեղքերից երկուսը առավել ծանր են քան մյուսները։ Այսինքն հបարդությունը եւ նախանձը, որովհետեւ մյուս մեղքերը մարդիկ Ադամն ու Եվան գործեցին, իսկ հបարդությունն ու նախանձը Սատանան գործեց, քանզի հបարտացավ եւ հակարակվեց Աստուծո փարքին եւ զրկվեց պատվից եւ հեշտանքների դասից, ընկավ երկիր, ապա նախանձից նաեւ Ադամի փարքին բարդության մատնեց նրան։ Եվ հանեց փարազարդ եւ անմահական դրախտից իբրև ժառանգություն թողեց մաղը, փշոտ եւ անիցիալ հողը։ Այս պատճառով է նախանձը այդքան մեծ եւ ճարմեղ, քան բոլոր մեղքերը, որ մարդուն դարձնում է սատանեի գործակիցն ու նրա նմանը, ինչպես ասում է Սողոմոն իմաստունը. Աստված մաղը չի ստեղծել։ Եվ մաղը աշխար եկին բանսերկոյի նախանձով եւ ովքեր նրա բաժինն են նրանքին պիտի գրենային նայվ պետք է գիտենալ որ երկու տեսակի է նախանձը ճար եւ բարի ճար նախանձնային է երբ տեսնելով բարի մարդուն նախանձում են եւ անհանգստանում թե ինչուն է ունի բարիքներ այդպիսի փարգ այդպիսի ապրոստ եւ այլն Կամ տեսնելով ճարբան ուրախանում են թե այդտիսի ճարդի փածների հանդիպեց որը եւս ճար նախանձեն դարցալ ճար նախանձը երբ մարդ տեսնում եւ ցանկանում է նմանվել ճարագործին կամ շանը հարբեցողին գողին եւ այլն որոնց համար է ասում մի նախանձիր ճարամիտներին իսկ բարի նախանձն է որ մարդը տեսնելով բարի գործը ցանկանում է նմանվել դրանց, այսինքն՝ պահքին, աղոտքին, ողորմությանը, հավատին, հույսին, սիրուն։ Եվそれց համար է араքիալն ասում՝ դուք նախանձը խնդիր եղեք լավագույն շնորներին։ Այսպիսի նախանձը բարի է եւ հաճելի աստծուն, եւ բարի մարդկանց մոտ է Երևում։ Իսկ չար նախանձը, որ սատանայի սերմն է, Չարմարդ կանց մոտ է գտնվում եւ 5 հատկություն ունի եւ բոլոր մեղքերից ճրագույն է եւ հերացած բարույց։ Արաջին նայն է որ նախանդի ախտը ում մոտ է լինի նրա միտքը հանապազկը ճարչարի կյուցի եւ կտոճորի նրա մարմինը ինչպես իր անվանումն է հարթնանվում այսինքն նախ գվանաց իր անձը եւ ապա այլոց իսկ նախանձոտը նախանձաբեկ է կոչվում որովհետեւ նախանձը մշտապես բեկում եւ խորտակում է նրա ցիრთը այս պատճառով է նախանձոտի դեմքը դեղնած եւ սեվացած լինում իր սրտի դառաթրտմությունից սակայն այս հատկությունները այլ մեղքերի մեջ չեն գտնվում ոչ հպարտության, ոչ բարգուտյան եւ ոչ հայտնի մեջ, որովհետեւ դրանք գործելիս մարդիկ սակավ ինչ ուրախանում են եւ հեշտանում, թե պետ հետո տրտմում են, իսկ նախանձը միշտ դառնության եւ տրտմության մեջ է լինում, թե մեղքից առաջ եւ թե նրանից հետո, որովհետեւ հոգոց անելով հրաճում է եւ թարաճում, բոլորովին չի փարատվում եւ չի մղիثارվում։ Երկրորդ հատկությունն այն է, որ նախանձը նմանից է լինում եւ մերձավորից եւ ոչ օտարից եւ հեռավորից, ինչպես ասում է Սողոմոնը. մարդուս նախանձում է իր մերձավորը, որովհետեւ քաղաքացին զինվորին չի նախանձում ոչ եւ ոչ էլ իշխանը հողագործին, այլ նմանը եւ ցորակիցն է նախանձում նմանին եւ ցորակցին որովհետև թակավորը թակավորին է նախանձում եւ իշխանները նախանձում է իշխանին ախկա դ նախանձում է ախկա դին հարուստը հարուստին բաշտոնյան իր նմանին արհեստավորը իր գործակցին եւ մարդուն դեմ են երեքը այսինքն վերինը ներքինը եւ հավասարը արդ հապարտությունը ներքևինի եւ հավասարի մոտ է լինում եւ ոչ վերևինի մոտ։ Սրան հակառակ նախանձը ներքևինի մոտ չի լինում, այլ հավասարի եւ վերևինի մոտ է գոյանում։ Փոքրինչ լինում է հավասարի մոտ։ Երորդ հատկությունը, որ ամեն ջանք եւ վաստակ մարդ աշխատում է եւ горծում նախնձի պատճառով, ինչպես ասում է Սողոմոնը, Եստե Սանաև, որ ամենvastaki եւ հաջողության համար մարդուս նախանձում է իր mertsavore։ Քանզի ընկերոջը նախանձելով պատճառով են կարոցում տնկում, խավակում, հարստանում, ծավագնաց դառնում եւ հերาวոր աշխար գնում, օքուտ տանում, vastakum, չարչարվում, բայց ամենինչ ունայն է եւ նան իր երկու պատճառով նախ որովհետև նա ով մեծամեծ եւ շատ غانձերը հավաքում շինում ու տնկում ոչինչ այնքան չի բավարարում մարմնի կարիքները որքան այն որ քիչ ունի եւ հանդստութիամբ է վայելում իսկ թե որونکեն մարմնի կարիքները այդ մասին վկայում է պողոս արաքիալա թե ունենք կերակուր եւ հանդերձներ եւ դրանցով էլ բավականանանք Պիտանի է կերակորը, որเปզի սովից չմեռնենք։ Իսկան դերծը պաշտպանում է ծրտից եւ մերկությունից, եւ մնացյալը ավելորտը ամպիտան ու հոգու սուտ ցանկություն։ Երկրորդ՝ ունայնը եւ սնոտի, որովհետեւ մահվամբ ամեն բան կորչում է ու ունայնանում։ Միայն մերքն ու չարչարանքն են մնում իսկ ստացվածքները ուրիշներին են տրվում ինչպես ասում է մարկարեն իզուր են ա տակնապում ցանց կուտակում չիմանալով թե ում համար թե բարիկներ կուտակի գժարանգեն ոմանք նաև եթե ցարիք թողնի գժարանգեն յուրայինները թեոտարները սիրելիները թե թերշնամիները նա չգիտի այդ չորրորդ հատկություն որ նախանձը Հիմքն ու արմատն լինում չար գործերի, քանի որ նախանձի պատճառով են միմյանց մի զրկում, հապշտակում, հայօրյում, բամբասում, նախատում, կրվում, հակարակվում, սպանում, մատնում։ Նաև բազմալ ճարիքներ են գործում նախանձի պատճառով, որովհետև եթե չլիներ նախանձը այս երկիրը կբավականացներ այս <th>թակavorին</th> սակայն նախանձի պատճառով իրենն ունենալով հապշտակում է նաև նրանը, որից եւ կռիվ եւ արյունահեղություն է լինում նախանձի պատճառով է երկրագործը մեկ ուրիշի զրկում հողից եւ ոչ բնական կարիքներից ինչպես ասում է Եսային վայրանց որոնք տանատուն են գցում եւ Աղարակին աղարակ միացնում, որเปզի ընկերոջն արտաքсэн, բայց միթը երկրի վրա մենակ դուք է կապրելու։ Նախանցի պատճառով հрьяները շարժվեցին Քրիստոսի վրա բեր զեբուղի նշանները տարածելով։ Իսկ չէ որ նա բռնությամբ չեր բժշկում Հիվամտներին, կաղերին ու գույրերին։ Նախանձի պատճառով կորխը եւ Դադանը դուրս եկան Մովսեսի դեմ եւ հակարակվեցին նրան, այլ ոչ թե նրա կողմից զրկանք գրելուց։ Տես թե ինչպես կորան նախն スタցողները, գետինը բացվեց ու կլանեց Դադանին, ծածկեց բանակ Նաբիրոնի։ Հուր բորբոքվեց նրանց հավաքավայրerum եւ ぼցը լափեց մեղավորներին։ Այսպես Է, այժմ, հուրը բորբոքում նախանձոտների ողքիներում այայժմ նախանձի հուրը իսկեթոկլինի գեհենի հուրը ինգեր ութwidehatկությունն է որ Սողոմոնն է ասում հիմարը ձեռնացալ նստում եւ ինքն իրեն է ուտում այս խوسکը չի քննում այն թմարտը իր մարմինն է ուտում այլ օրինակով ցույց է տալիս Թե ինչպես որ Դիվահառնը կատաղում եւ իր մարմինն ուտում, նույնպես նախանձոտն է ախտի դառնությունից անզգամ դառնում եւ ուտում իր բազուկն ու մարմինը։ Մարթուհարազատ եղբայրնողայրն են բազուկը, իսկ ընտանիքի մնացած անդամները ամբողջ մարմինն է։ Արդ նախանձի ախտից հիմանում է մարթը եւ ուտում իր եղբոր բազուկը, ինչպես զող ընթունելու համար նախանձելով աբելը սպանեց իր եղբորը նույնպես նախանձի համար աբիսոգումը հարվածեց իր հորը եւ նրանից ապշտակեց թակavorությունը այսպես անզգամ նախանձոտը ուտում է իր մարմինը այս է ասում նաեւ Եսայի մարգարեն մարդներ եղբորը չի խղճալու քաղցից նա պիտի շրջվի դեպի աճ Պիտի շորժվի դեպի ցախ, պիտի ուտի, բայց չհագենա, ինչպես իսկ իր բազուկների միսն ուտելով։ Իր միսն ուտելն այն է, որ նախնձը առավելապես լինում է մտերիմների նկատմամբ քան օտարների, եւ նախնձոտը գլուխը বেরում ճարգորձը։ Կամ զանելով ինչպես կայանը եղբորը, կամ բամբասելով ինչպես Մարիամը եւ Ահարոնը բամբասեցին Մովսեսին quam habstacum est iis canonutio ut quasi abysso homo cogoptet ir haer davthin quam nachatelov magvanen matnum ut quasi hrianer exachetim christosim ut quasi asvet nachapes sagain du tes nachandzoti datastan erp aylots et chara kamenum et anum inkne noin charov gorchum worov hettev sogomun ne asun en geroch hamar խոր փորողն ինքնը ինքնելո նրա մեջ նայվ Դավիթն է ասում նա փոսփորեց խորացրեց հենց ինքնél ընկավ այն փոսը որ նա պատրաստեց դեważ նույն խոսքից հայտնի է երբ կայեն նսմանեց եղբորը նախանդի պատճառով աստուծոգողմից արнець կընթունեց եւ ահոդոգի ու երերման մեջ եղավ եւ ապա սփանվեց Ռամեի քոգմից Մարիամը, որ բամբասեց Մովսեսին, բորոթվեց։ Աբիզոգոմը սփանվեց պատերազմում։ Համան, որ փայտ կանգնեցրեց Մուրթեքի համար, նրա փոխարեն կախվեց իր կանգնեցրած փայտից։ Հռեաները, որ մահվան մատնեցին Քրիստոսին, ոչնչացվեցին Տիտոսի եւ Վեսպիանոսի կողմից եւ ծրվեցին ամբողջ աշխարհով մեկ es bisidar da jam ev char akh te nakhants vor iprev katagats shun chi cherachum voch yurai nin voch otarin ayl ktsume bolorin noypes nakhantsote chi tarberum voch yurai nin ev voch otarin voch barun ev voch charin ayl char nakhantsov vnassume bolorin agagutian parki iskhanutian կամ այլ բանի համար նաև ինքնը վնասվում եւ գործում Վարֆաբետներն են ասում թե նախանձոտ մարթը նման է երեք բաների նախ նման է կծող շան որոնք լինում են երկու տեսակի չար եւ բարի այն որ տեսանելի է գալիս եւ հաճում բարի է քանզի ցույց է տալիս իր ճշտամտությունը եւ մարթը զգուշանում է Սակայն ճարշունը լուր մնալով հետևից է բռնում մարթու մականը։ Այսպես բարգաճողը խոսքով է հայտնում իր բարգությունը։ Սակայն նախնձոտը առերես ཐակնվում է եւ հետո բամբասելով կծում։ Երկրորդ նախնձոտը հարդիտակ ծածկված ぼցի է նման եւ 4 հատկություններ ունի։ Նախ որ ぼց ծածկված է երկրորդ որ տակից է ayrում եւ ոչ ընչացնում hardը երրորդ դառը ծուխ է ելնում նրանից չորրորդ եթե կամ օլանդիպի հետո կբորբոխվի այսպես նախանձոտը սիրալիրության դիմակի եւ խոսքերի տակ թակցնում դակ է իր նախանձը իսկ ներքուստ ayrվում է եւ ուտում իր սիրտն ու հոգին այդ բաճարով նախանձոտը հառաչում է սրտած եւ դառա ծուխ առուն գերից է անում եւ ցույց տալիս իսկ երբ անկերանում է քամուն ուն փճելով մի փոքր բամբասում է չար նախանձը այդ նապես բորբոքում է եւ բռնկվում երրորդ նախանձը նման է նրանց որ հոգևարք են ապրում կամ նրանց որ կախվում են պարանոցից նախ որ նրանց աչկերը խավարում են այսպես եւ նախանձոտի աչկերը չեն կարող տեսնել երկրորդ որովհետեւ նրանց աչկերը փոս են ընկնում եւ կոպերը սեղմվում այսպես են եւ նախանձոտի աչկերը երրորդ որովհետեւ նրանց ոնքերը աչկերն են ընկնում եւ չեն թողնում որ լավ տեսնեն նույնպես եւ նախանձոտը չորրորդ Նրանց ոսկորները ծծվում են, քիթը սրվում, գույնը դեղնում, այսպես եւ նախանձոթի մարմինն է մաշվում։ Ոսկորները մաշկիտակից ծծվում են, քիթը սրվում եւ գույնը դեղնում է դառամաղձից, որ տալիս է դեմքին։ Նաեւ նախանձի նշան է, որ նախանձոթն ապերն իրար է զարկում, մատները կծում եւ դողդողում, մդքում տարակուսում է եւ սրտանց հառաճում որից դեմքն նախանդի պատճառով ատելի է Երևում սեղանի կերակուրները դառն են թվում ուրախություն ու տրտմություն ein beswurf marmonov եւ խոհով ծավերի եւ չարչարանքների մեջ եւ իմանալի է որ նախանձն առավել չար է քան բարգություն նոցասումը նախ որովհետև բարգուctuն ճարերի վրա է իսկ նախանձը բարիների վրա այսպիսով մենք բարգանում ենք երբ մարդ խոթորվում է հավատից կամ անկարգ գործերի մեջ է լինում կամ էլ թշնամի է մեզ եւ նախանձում ենք երբ տեսնում ենք որ մարդը ուղիղ հավատի մեջ է եւ փարաвор գործեր է անում նայեւ մեր բարեկամն է սա է նախանձոթի նշանը երբ այլոք գովում են նա բամբասում է ծաղրում նախատում իսկ մարդկանց առած այն գովությունը վերծվում է նրանից երկրորդ դարձյալ եթե մարդը մեր դեմ ճարգորձ է արել կամ չար է խոռում եւ անում ճարբան է խոսում ներկայումս բարկանում ենք այնpisini վրա եւ նախանձում ենք նրան որ merdem charban chi arel եւ charban chi khorum mer masin եւ voch el char khoske hasel mes եւ սրանից է երևում նախանձի ախտը որ բարգանալիս է չարչարում եւ փոխարենը հաճություն սակայն նախանձոտը бару փոխարեն է հաճություն երրորդ դարձյալ բարգացողը զղջում է եւ հանդարտվում ու հաշտվում իսկ նախանձոտը չի հանդարտվում չի շղճում ինչեւ որ վնասում է նախնձյալին եւ հետո է հังստանում ինչպես հրյաները նախնձեցին քրիստոսին թեպետ եւ բոլոր ցավերի բժշկությունը նրանից ստացան չդաթարեցին նախնձելուց այլ եւ ատում էին նրան ասելով այդ մարդը աստծոջ չէ քանի որ շաբաթ օրը չի պահում եւ նրանց նախնձն անգամ մեծացավ որ նույնիսկ խաչեցին քրիստոսին Չորրդ դարcial Աին մարթը, որ բարկացող է, այլոց է վնաս պատճառում կամ բարկությամբ կամ ցասմով է հարվածում, սակայն նախանձոտը նախ իր անձնե վնասում, իսկ այլոց կամ վնասում է կամ ել ոչ։ Այս պատճառով է նախանձի մասին ասվում, թե նախ իր մեջ է չարանում, ինչպես գրակով փայտն է ayrվում եւ ապա այլ բաներ կամ ayrում է կամ ոչ։ Նույնպես եւ նախանձից նախանձոտն ինքն է ayrվում եւ تۆչորվում եւ ապամիային այլոցը հասնում նրա ճարությունը Ինչպես օրինակ հարդիտակ ծածկված հուրն ինքն իրեն ծխում եւ հետո բորբոքում նույնպես եւ նախանձոտն ինքն իրեն ծխում մորմոքում եւ նենգում իսկ նախանձի ծուղը ռունգերից է ելնում եւ դիպվածով է բորբոքում 5-րդ Դարձյան բարկութան համար հայտնի է, որ տեսնում են զայրացած ու բարկացած մարդուն, որ կամ ինքն է հավաճում, կամ էլ ուրիշից է խրատվում եւ հանդարտվում, բայց նախանձը թաքնված է սրտում եւ ոչ ոք չի տեսնում, իսկ նա չի հավաճում։ Խոցի օրինակով, որ մաշկի վրա է, տեսնում են եւ դեղ դնելով շտով լավանում է, իսկ այն խոցը որ ներսից է ոչ ոք չի տեսնում եւ դժվարությամբ է բرجշվում նույնպես եւ նախանձն է ծածուկ որ դժվարությամբ է բرجշվում վեցերորդ դարcial բարգացողը նման է այն շանը որ հերվից է հաճում մարդիկ լսում են եւ զգոշանում սակայն նախանձոտը գծող շան նման է որ մարդն առանձնը mass-ին իմանալու նրա կողմն է գնում իսկ այն Հանկարծակի դուրս բրծնելով յետևից կծում է նրան։ Այնoverline բարեբարոշունը, որ աղաղակում է հաչելով, թե մի՛ ա՛րի զգույշ կաց, ես քո թշնամին եմ։ Աйсպես բարգացողն է բարի, որ ճանաչում ենք նրա ճարությունն ու պաշտպանում մեզ։ Սակայն նախնձոտը բոլորովին չար է, իբրև կծող շուն, որ անտեսանելի օրեն հարցակվում է բամբասում։ Եվ ճարախոսում 7-րդ դարձյալ բարգոցيونը փոկրերի վրա է իսկ նախանձը բարձրյալների եւ մեծամեծների մոտ է այն որ բարգանում է փոկրերի կամ հավասարների վրա բարգանում է եւ հังստանում սակայն որ նախանձում եւ հակարակվում է վերագույնին չի կատարում նրա կամքը եւ չի դաթարում նախանձել այլ հանապազ մնում է դառնության եւ ցածման մեջ Այդ պատճառով է առավել ճար նախանձը քան բարգությունը։ 8-րդ. Դարձյալ, ինչպես ասացինք, բարգությունը հնկչում է բարու հնդիպելով եւ ճարի հնդիպելով զայրանում, իսկ նախանձը դրան հակառակ ճարի հնդիպելով է հնկչում եւ բարու հնդիպելով զայրանում։ Երկրի վրա մարտիկ կամ հոգեվորեն բարի կամ մռնավոր։ Եվ ճարի հangkջելու համար ոչ մի պատճառ չկա։ Այս պատճառով են վարթապետներն ասում, թե նախանձոտը պետք է բոլոր կողմերից աչքեր եւ ականջներ ունենար, որเปզի տեսնելով եւ լսելով մարդու բոլոր բարիքները, խանապարհ ճարչարանքների մեջ լիներ։ 9-րդ Դարսյան նախանձոտն այնպես է նախանձում այլոց բարիկերին, որ այդ պատճառով կործնում է նաև իր բարիկները, ինչպես ասվում է այս առակում, թե երկու մարդիկ նախանձում էին իրար, թակavorը խոստացավ մեկին, թե ինչ որ նախքնի երկուսին էլ կտա այդ նույն խնդրվածքը։ Սա էր մտքում մտածում է։ Եթե ես գյուղ ուզեմ կամ ձի, հակուստ կամ ոսկի ու արծաթ, միննը կտայ եւ իմ ծիծնամուն եւ նախանդի պատճառով ասում ե תחավորին ես քեզանից պիտի խնդրեմ որ իմ մի աճկը հանես իսկ իմ ծրշնամու երկու աճկը 10-րդ դարcial նախանդ զն ավելի վատ է քան բարգուցությունը քան զի բարգուցյան պատճառով շատերն են ուղվում թողնում չարբաները եւ բարիկներ ստանում իսկ նախանդի պատճառով Երբեք այդպես չի լինում։ Ոչ նախանձոտն է ուղվում, ոչ էլ ումոր նախանձում է, այլ ամեն կողմից ճար է եւ վնասակար հոգու եւ մարմնի ունեցածքի եւ իր հանգստյան եւ այլնի համար, ինչպես եւ ծծտրվեց։ Եվ այսպիսի ճար ախտ է նախանձը, որ լսելով մեկի բարի լուրը, տեսնելով բարին, մտածելով այդ մասին, գծում է ցիრთը եւ ցավում մարշում է հոգին եւ հալվում նեղվում է ցիრთը եւ տանջվում որի համար է կոչվում է նախանձ որ նախ իր անձն ու հոգին է վնասում եւ ապա այլոց է նխնցում եւ թե ինչ են նախանձը մախանքը եւ չարախունությունը պատասխանենք որ բոլորը չարախոսություն են նշանակում սակայն զանազանվում են իրարից Կանսի չարակնությունն այն է, երբ մեկը լսում է միուսի բառու մասին եւ նախ մտքում է չարակնում։ Իսկ նախանձն այն է, որ աչտ է շարժում է հոգին նախնձի գործով, ճիշտ այնպես, ինչպես չարակնենը սկիզբն է, իսկ նախանձը նրա կատարումը։ Մախնքը նախնձի մնացորդն է, ինչպես որ վող ու կենն բարկուցյան մնացորդը նույնպես եւ մախանքն է նախանձի մնացորդը ինչպես հեղեղն անցնում եւ նրա հետքերը մնում են նույնպես եւ նախանձն ու բարկուցունն են ախտերի հեղեղը երբ շարժվում են գործելու բարկուցուն եւ նախանձը լինում իսկ երբ դադարում են հետքը եւ մնացորդը կոճվում են մախանք վող եւ կենն նայev հայտնենք, որ ճարակնությունն այն է, երբ բարողները երկեցին, սավուղը պարտության մատнець հազարավորների, իսկ Դավիթը birawordների, ցավեց սավուղը եւ ճարակնեց նրան։ եւ նախանձը երբ շատ անգամներ շարժվեց եւ կամեն ուмер սپانել Դավթին եւ մախանք, երբ ընդանում էր դեպի լերը եւ փնտրում Դավթին նախանձի մախնքով։ Սակայն եթե մեկը կամենում է հանգիստ ապրել իր ժամանակը, թող հեռանա նախնձի ախտից եւ բավարարվի քճով։ Ինչպես հրատում է Սողոմոն իմաստունը՝ «Լավ է հանգիստ վաստակել մի բուր, քան չարչարանքով ոտանջանքով երկու բուր»։ Սա է բարի խրատը, որ ասում է՝ մի բուր Մարթու համար լավ է քիչ ստացվածքը եւ փոքր իշխանություն առանց նախանձի, առանց զրկելու եւ առանց աղաղակի, քան թե մեծ իշխանությով մարթու նախանձով եւ աղաղակով, նաեւ մեծ ունեցվածքը հապշտակությամբ եւ զրկանքներով։ Քանզի մարթու մարմնին անհրաժեշտ է կերակուր նա հացտը, փոքր ստացվածքն է լծնում։ Իսկ շատն ավելացնում է միայն ցավն ու փորձությունը։ Այս պատճառով են աշխարականներն ասում, թե հարստացավ, այսինքն ցավն ու ճարչարանքը շատացան եւ մեծացան հարստությամբ։ Այս պատճառով է ասում Մարկարեն, եթե հարստություն նառվի պես իսկոսի, թող ձեր սրտերը չցանկանան։ Նաեւ араքյալն է խրատում, ովքեր հարստանալ են ուզում, անկնոмен փորձության, որոգայտի եւ բազում ամիտու վնասակար ցանկությունների մեջ։ Կանզի մարդու համար բազում որոգայտներ կան հարստության մեջ։ Սովորումն այս խăratն է տալիս. լավ է հանգիստ վածակել մի բուր։ Մի բուրը հրամայում է ունենալ ճափավոր եւ հարգավոր անհրաժեշտությունները լեւան բավական է կան այն ավելորտը որ լինում է նախանձով եւ դառնությամբ որ գցում է ճարի մեջ եւ զրկում չափավորից եւ տես նախքին օրինակներից միթե ավելի լավ չէ ուդան աշակերտության ժամանակ միայն անհրաժեշտ բաներով կան այն որ արծածիրությամբ լծրեց երկոբորը մատնեց Քրիստոսին եւ զերկվեց այն ամենից որուն էր խեղտվեց կործրեց արծաթը եւ մնաց անեցքի ու տնջանքների տակ եւ այս ամենը եղավ ագահությունից եւ փարկից նույնպես ղեզին էր ճափավոր կանքվարում եղիսե մարկարեի մոտ իսկ երբ ագահացավ եւ վերցրեց նեեմանի արծաթը Տարբեր տեսակի բොරոտությունների մեջ անցավ։ Ոնեն պես Աքաաբը ընդարձակ թակավորություն ուներ, եւ երբ նախանձեց Նաբոֆթին Այգոհամար եւ այն խղлец նրանից, այդ պատճառով կործանվեց նրա թակավորությունը եւ նրա 70 զավակները սրի մատնվելին, իսկ նրա հիշատակը ջնջվեց երկրի երեսից։ Այս պատճառով իղբարն էր Մտապա հենք եւ կտարենք իմաստունների խրատը։ Հերումնանք նախանձի եւ ագահության ախտից։ Բավարարվենք նրանով, ինչ ունենք, որเปզի հանդստությամբ վայելենք մեր սակավ ստացվածքը։ Չնախնձենք այրոցարստությանը, աճք չդերենք այրոց փարգին, չբամբասենք այրոց պատիվը։ Չգետնահարենք Այլոց գովութիւնը ճատենք եղբայրներին ճարնախանձով, այլ սիրենք նրանց մաքուր սրտով, քանի որ զերն աստուծ է եւ ամեն ոք, ով սիրում է, աստուծեցնված եւ ճանաչում է աստծո։ Իսկ նախանձը եւ ատելութիւնը սատանայից են։ Ամեն ոք, ով ատում է եղբորը, մարդասպան է։ եւ գիտենք, որ Ամեն մարդասամ իր մեջ հավիտենական կյանք ունի։ Այս պատճառով եմ արkhարեն խրատում՝ մի նախանձիր չարամիտներին եւ ոչ էլ նրանց, ովքեր անորենություն են գործում։ Քանզի նրանք խոտիպես իսկույն կճորանան, դալար խոտիպես արագ կանցնեն, որոնք լույսկիներն են հավիտենական հրի։ Եւ Թող Քրիստոս աստված Փրկիչը մեզ եւ բոլոր իր անվանը երկրպագողներին փրկի հավիտենական հրեից եւ մեղավորների դարը տնջանքներից եւ նրան բարգ հավիտյանս հավիտենից։ Ամեն։